օրվա ամենահեքիաթային օրն է այսօր, ու օրվա ամենաբարի հերոսը ապրում է այստեղ։ Նա եկել է Երևան ու փոքրիկներին բերել է շատ-շատ նվերներ։ Տեսնես ինձ նվեր բերել է։ Սանտա Կլաուսի տնակն այստեղ է։ Ոնց որ դե այո։ Սանտա Կլաուս! Բարեցիս! Բարև բարեկս, բարև։ Բարև բարեկս, ես գիտեի, որ ես Լամպլանդիայից գալուց անպայման պետք է ծանոթանայից ես հետ։ Բարև ձեզ։ Իհարկե։ Բարև ձեզ։ Իմ փեյփիներն են, իմ էլֆիկները։ Դուք ինձ համար միշտ նվերներ եք բերում, իսկ ես ձեզ չեմ տեսնում։ Ինչու եք միշտ քաղաքում գալիս եք գնում։ Որովհետև ես շատ արագընթաց եմ։ Միայն այս ձմեռն է, որ ես որոշեցի գալ Հայաստան։ Ասեմ ինչու։ Այդ ինչպես Սանտա, ինչու։ Ասեմ ձեզ, իմ էլֆիկները կարող եմ ես էլ այստեղ նստել։ Այո, նստեք իհարկե։ Իմ էլֆիկները, որոնք զբաղվում են իմ թղթերով եւ նամակներով, նրանք հաշվում են նամակները, կարգավորում են, տեղ-տեղ ընդնում, հարցում են, որտեղից է, ինչ է։ Ինձ մի հրաշալի պատմություն պատմեցին։ Ասեցին, Սանտա Կլաուս, գիտես, որտեղից է ստացել ամենաշատ քանակությամբ նամակներ։ Որտեղ ես ասել։ Ասի չգիտեմ։ Գիտեք որտեղից։ Որտեղից։ Հայաստանից։ Մեզ մոտից։ Պատկերացնու՞մ եք, այս փոքր երկրից, որը քարտեզի վրա համարյա չի եղել Երևան, ես ստացա 4 անգամ ավելի շատ նամակ, քան Չինան ստացած։ Պատկերացնու՞մ եք։ Ես չհավատացի, ասեցի, ոչ, դա հնարավոր չի։ Հետո մտածեցի, ու գիտեք ինչ հասկացա։ Հասկացա, որ մենակ Հայաստանում տեսել եք մեր մանուկները։ Իհարկե։ Գալիս են ամեն օր ինձ մոտ, նրանց աչքերին նայել եք։ Շրշկտում են իրենց աչուկները։ Նրանք են ամենաշատ հավատում հրաշքներին, ես համոզվեցի։ Դու գիտեք ես քանի տարեկան եմ։ Քանի։ 5125 տարեկան։ Այդ ինչպես Սանտա։ Չեք հավատում։ Եթե չեք հավատում, գիտեք ում հարցրեք։ Ձեր մամաներին, պապիկներին, տատիկներին, բոլորին ես բոլորին տեսել եմ։ Հարցրեք նրանց, ես կասեմ։ Այո։ Եթե նրանք փոքր են եղել, մենք ծանոթացել ենք։ Բոլոր նամակները մենք ունենք գրած եւ պահած մեզ, մայրիկի, մայրիկի, քո տատիկի, քո հայրիկի, քո պապիկի, բոլորի նամակները ունենք։ Իսկ նվերները գիտեք ո՞նց ենք բերում։ Ինչպես։ Ես Լապլանդիայում ունեմ մեծ գիրք դավթար։ Բոլոր երեխաների անունը այդտեղ գրած է։ Եվ դիմացը գրած է, չարաճը չի է, չար է, լավ է սովորում, վատ է սովորում, ծնողներին լսում է, չի լսում։ Իսկ որ 3 կոնֆետ եմ վերցրել իմ ընկերուհուց, տեսել եք։ Անկեղծ խնդրում եմ, չարաճճիություն։ Փոքրիկ չարաճճիություններ կարելի անել, մենք չենք անում։ Այո, այո, չի կարելի չարություն անել։ Գիտեք դա ո՞րն է։ Սուտ խոսել, կռվել, մեծերին չլսել, ուսուցիչներին չլսել, լավ պահել, չժպտալ, մռայլ լինել, այդ սախ ես հավանում եմ չարիքներ։ Եվ այդ երեխային ես նվեր չեմ բերել։ Իսկ կոնֆետ վերցնելը ոչինչ կարելի է։ Իսկ չարաճճիությունը լավ է։ Եթե ֆելացին։ Չէ՞ որ աշխուն է։ Արի գրին չարի մեզ։ Արի ծանոթացին մեր երեխայի մեծ բալիկի հետ։ Ու ես ողջույն։ Արի նստի, ես վերջացնեմ։ Նստիր, ասեցի։ Ասեմ ինչի համար եմ ձեզ խիստ խոսում, կասեմ, հիմա կպատմեմ ձեզ։ Պատմեմ ձեզ գրինչի մասին։ Անսնորք գրինչը։ Չարաճճի գրինչ։ 500 տարի ես չեմ կարող նրա դաստիարակել։ Իսկ գիտեք ո՞նց հայտնվեց այստեղ։ Ես իրան չպիտի բերեի։ Բայց ինքը խապեց ինձ, պահկվեց իմ նվերների մեջ, սառնակի մեջ ու եկավ այստեղ։ Իսկ այստեղ նվերներ են։ Այո, անսնորք նվերներ ունեն այստեղ։ Բայց գիտեք, գրինչի հետ հեշտ է։ Իմ օգնականներ։ Քեզ կախարդական բառերը, որ գրի չանեն։ Կախարդական բառեր կան։ Ինչ բառեր, ինձ էլ ասեք։ Կանգնեք, կանգնեք, գնացեք, կանգնեք, սովորեք։ Գրինչ դերի գնացեք։ Այսպես գրինչ։ Այո։ Ասում ենք Սանտուս, Վինտուս, Էդպուս։ Եվ
բան հետ արվել, բայց դու պետք է ասես, որ գնա։ Մի ասեմ, Սանտուս, Վինտուս, Էլֆուս։ Գնացա։ Այդպես, այս էլ գրինչի մասին։ Սանտա, իսկ երբ եք դուք նվերներ բերում փոքրիկներին։ Հրաշքների գիշերը 31 դեկտեմբերին։ Այսինքն դուք այսօր բոլոր բալիկներին նվերներ եք բերելու։ Սանտա, թող ես նվերը տամ։ Բայց ես ձեզ նախապես զգուշացնում եմ, դուք ինձ չեք տեսնում, որտեղ ես միակ ընդհարդ Երևան կպախտեմ։ Սանտա, ես նրանք չեմ կարող։ Իսկ ձեր նվերը կմնաք տոնացարին տակ, կամ բարձի տակ։ Ես համաձայն եմ։ Բարի, դե ուրեմն սպասեք այդ հրաշքը։ Ես ինձ խելոք եմ պահել, ինձ նվեր կբերեք։ Սանտա, թույլ տուր հանձնեմ նվերը, հա Սանտա։ Լավ, թող այս անգամ այսպես առանց հրաշքի հարց։ Ուրա! Կարդացինք քո նամակը եւ որոշեցինք քո նվերը հանձնել քեզ։ Վերցրու, բալիկ։ Սանտուս, Վինտուս, Էլֆուս։ Շնորհավորում եմ։ Ուրա! Հաջողություն, ես կթողնեմ, որ մյուս ձեր թորնիկներն էլ ձեզ տեսնեն։ Անպայման։ Ցտեսություն։ Ես արդեն ունեմ իմ ամանորի նվերը ու անհամբեր սպասում եմ, թե երբ եմ գնալու տուն ու բաց եմ տեսնեմ, թե այս տարի Սանտան ինչ նվեր է նվիրել։ Իսկ դուք ստացել եք արդեն նվեր։ Չափերով մի փոքրիկ, բայց կարևորը ես վերջապես ունեցա իմ նվերը։ Ես կարող եմ նվիրել դա։